դահեշ չի լինելու, որովհետև դա մեր դեմ առազմանը, ոչ թե մենք ենք դա արել։ Պարոն Պապարյան, կներես էլի, ընդհանուր մինչև հիմա իշխանությունը անընդհատ խոսում է խաղաղության պայմանագրի մասին, մենք գնում ենք խաղաղության օրակարգի հետևից, բայց ամենաառանցքային հարցերի շուրջ Հայաստանի ու Ադրբեջանի դիրքորոշումները իրար իսկիս տարբերվում են, ու մի քանի օր առաջ էլ Արարատ Միրզոյանը ասաց, որ Ադրբեջանից իրենց կետերն ենք ստացել, որոնց մեջ հետընթաց կա։ Այս պայմաններում մենք ինչպես ենք շարունակում գնալ խաղաղության պայմանագրի։ Մենք խաղաղության պայմանագրին միշտ պետք է գնանք։ Այսինքն, դուք չենք կարող մեր օրակարգը փոխել և խաղաղության օրակարգից վերադառնալ պատերազմի օրակարգի։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է ընդունենք բոլոր այն պայմանները, որոնք որ մեզ առաջադրվել են։ Դրա համար կներեք, 4 տարի է մանակցում, պատերազմի ավարտի օրվանից հետո, կարծեմ առաջին հանդիպումը ըստ էության 21 թվականի հունվարին էր, չէ՞, Մոսկվայում։ Այո, այդ պահից սկսված արդեն իսկ խոսակցություններ գնացել են դրա մասին։ Հետագայում գիտեք Ադրբեջանը իր առաջարկներն ուղարկեց խաղաղության պայմանագրի հետո։ Մենք պատասխանեցինք, այսպես կարծեմ 6-7 ռաունդ, այդպես ասած, դա անցել է։ Եթե այդպես լիներ, որ մենք համաձայնենք ամեն ինչին կամ մեզ համար ամեն ինչ լավ լիներ, ինչի ենք այս 3 տարի բանակցում։ Բայց դա է պատճառը։ Հիմա Ալիևի ռետորաբանությունը ինչի մասին է, արդյոք ուզում է բանակցությունները դեպի փակուղի տանել։ Ընթացքը